տղա եւ աղջիկ, երկուսն էլ ծնվելու իրավունք ունեն, անգամ եթե ծնողը շատ է ուզում հատկապես տղա ունենալ։ Երկուսն էլ հավասար են արարչի համար, երկուսն էլ մարդ են անկախ սեռից։ Մարդը բացարձակ արժեք է, ոչ ոք իրավունք չունի մարդուն զրկել կյանքից, թեկուզ սաղմնավորման սկզբում։ Իր հաճույքի պատճառով ուրիշները պետք է չմեռնեն։ Թվում է, թե պարզ ու ակնհայտ է այս ամենը, բայց Հայաստանում շատ ծնողներ երեխայի սեռը պարզելուց հետո հեռացնում են աղջիկ երեխաներին։ Հենց այս երևույթի համակողմանի ուսումնասիրություն ներկայացրին հետազոտողներ Հայաստանից ու արտերկրից։ Կանխատեսումների համաձայն 2060 թվականին Հայաստանում չի լինի 93,000 կին և ապագա մայր։ World Vision հասարակական կազմակերպությունն աշխատում է ընտանիքների հետ, իրականացնում է «Պայքար Հայաստանում» սեռով պայմանավորված բռնությունների և աբորտների դեմ ծրագիրը։ Արեկան մոտ 1200-3000 աղջիկ չի ծնվում։ Եվ մոտակա 20 տարվա մեջ այնքան աղջիկ չի ծնվելու, որ ել մայրեր չեն ունենա։ 2012 թվականին ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը մի հետազոտություն է արել, որով պարզել է, որ մեր երկրում 7200 կին նախորդ 5 տարիների ընթացքում պտղի սեռով պայմանավորված հղիությունն ընդհատել է։ Հարցին հետամուտ միջազգային ու հասարակական կազմակերպությունները այս ամենը քննարկում են ազգային ժողովի ու կառավարության մակարդակով։ Շրջանառվում է մի նախագիծ, որով սպասվում է, որ կարգել են բժիշկներին հղիության վաղ շրջանում բացահայտել երեխայի սեռը։ Կարծում եմ, դա ճիշտ լուծում չի, դա մարդու իրավունքն է, տեխնոլոգիան թույլ է տալիս իմանալ, ուղղակի պետք է ուրախանալ, երեխան ինչ սեռի էլ լինի, երեխան Աստծո շնորն է։ Այդքան էլ համաձայն չեմ մարդու իրավունքի հետ խախտմանը սեռը չասելու, ոչ մեկ չի ասում, որ սեռը պետք չի ասել, ուղղակի պետք է սեռը ասել ավելի ուշ։ Սա կարծում եմ մարդկային մոտեցում չի, եւ եթե մենք խոսենք մարդու իրավունքների մասին, առաջի տեղը գալիս է հենց առաջի մարդու իրավունքը, դա կյանքի իրավունքն է, որին զրկում են։ Հանս Պեդերսկին պատմեց, որ երկու դուստր ունի, Վրաստանից Հայաստան ուղևորվելուց առաջ նրանցից մեկը թիթեր է նկարել ու նվիրել հորը, դա նրան երջանկացրել է։ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը վերջին տարիներին խորությամբ ուսումնասիրել է խնդիրը, հարցին անդրադարձել է իր թեկնածուական աշխատանքում։ Ովքեր շատ են ուզում որդի ունենալ, մինչ այդ աղջիկների են կյանքից զրկում, նրանց սրբազանն ասելիք ունի։ Երեխաները հոգս ու ծախս չեն, այլ եթե զուտ այդ տերմինաբանությամբ խոսենք, ներդրում են կյանքի մեջ, իրենց կյանքի մեջ և հանրության կյանքի մեջ։ Երկրորդ, մեր ըմբռնումը պետք է լինի, որ դա հանցագործությունը, հանցագործություն մարդու նկատմամբ, հանցագործություն Աստծո նկատմամբ։ Հիմնական խնդիրն այն է, որ մարդը որպես արժեք չի գնահատվում, եզրափակիչ խոսքում նշեց Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Առանցքը պետք է լինի մարդը, ոչ թե սեռը։ Մինչև մեր մտքի մեջ մարդու արժեքը չբարձրանա, Մարդու արժևորման պարագայում շատ խնդիրներ, այդ թվում սոցիալական, դեմոգրաֆիական լուծելի կլինեն։ Աննա Թամրազյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։